Եթերում Գեղամաորն է զանգակի պատրաստած լրատվությամբ, բարի երեկո։ Մեր այսօրվա թողարկումը սկսում ենք արտակարգ դեպքով։ Վաղաշենից ֆերմեր Արման Գալստյանը մեկ գիշերվա ընթացքում կորցրել է ավելի քան 50 ոչխար։ Մանրամասնում է Տիգրան Բաղրիջանյանը։ Փետրվարի 8-ի երեկոն Վաղաշենցի ֆերմեր Արման Գալստյանի համար սովորական մի երեկո էր մյուսների նման, բայց շարունակությունն արդեն արտասովորի հարթության իրավիճակ էր։ Գիշեր ժամը 11-ին հերթական ստուգելու անասուններում դուր բացի որ տենամ դա ծնի սեզոն է, պետք է ծնին ուշադրություն պետք է դարձես։ Երեկոն քնելուց առաջ մտա դուրը բացի տենամ որ արդեն 8-ից 10-ը պարկած են։ Ահա զանգը նեղացավ մեր գյուղի բժշկին։ Բժիշկը եկավ, բացինք, ստուգեցինք, որ թույնավորում է։ Զանգեցի Հակոբին, պաթամխանից բժիշկեն, իմ լավ ծանոթ բարեկամ, լավ մասնագետ, ասեց Արման, ասեց մեծ քանակությամբ թույն է գերած։ Ֆերմերի հետ ամբողջ գիշեր ոչխարներին փրկելու գործներ լցվել Վաղաշեն համայնքի անասնաբույժ Յուրի Քայրապետյանը, որը անկման պատճառը կապում է թույնի առկայության հետ։ Արման Գալստյանի ազանգով եկերեմ տեսիրեմ վիճակուրան ծախվիր։ Անասնակերից հետո, ընցե երկու ժամ, կերակրելուց հետո, ընցե երկու ժամ, ու էսենց վիճակը ստացվեն մոտ։ Համապատասխան միջոցառումը ձեռնարկերեմ, ոչ մի օգուտ բացած է։ Կասկազներս թունավոր ու գել, գերային թունավորումը, բայց թե ինչ թույնա, դա արդեն արսական է։ Դեպքի վայրում էին կառավարության ենթակա սննդի անվտանգության տերճական մարմնի Գեղարքունիքի մարզային կենտրոնի աշխատակիցները։ Դու մգտայք օգտագործա տունը։ Բաց, լա բաց։ Ինչ գտա բանակ օգտագործ։ Բաց, բաց, բաց։ Չէ, բորդոկումը նետում այդ։ Հայ, ասելացի։ Այս ամբողջ ավազանը բանա, բորդոկում, բա։ Նախնական վարկածները շատ երկուք են, որովհետև կենթանիները երկու մասի բաժանված տարբեր կոմերում ապրող կենդանիները օգտագործելու նույն կերը հաստատի նկատվում է այստեղ։ Հիմի ենթադրվում է թունավորում, որովհետև երիկաններից այդպիսի բան է նկատվում, բայց կասկածվում է նաև որոշակի հիվանդություններ կա, որոնք նույն կլինիկայով են գնալու։ Հիմի մենք ուղարկենք փորձակրության Երևանում, վերջնական եզրակացությունը կտա հանրապետական լաբորատորիան։ Եթե հաշվի առնենք, որ տնի շրջանը շատ մոտ է, ապա հասկանալի է, որ ֆերմերը կորցել է ոչ թե 55 գլուխ ոչխար, այլ ավելի ու ավելի շատ։ Այսօրվա շուկայական գներով հաշվարկելու դեպքում Արման Գալստյանի կորուստը գնահատվում է ավելի քան 3 միլիոն դրամ։ Փորձակնությունը պատասխան կտա անկման հիմնական պատճառի վերաբերյալ, իսկ ֆերմերը, որը ոչխարը գնել է վարկով, մի քանի օրից պետք է կատարի վարկի հերթական մարում։ Կլինի ինչ որ զիջում, թե ոչ, այդ մասին մեր հետագա թողարկումներում։ Մայթերը մարդկանց համար, ճանապարհները տրանսպորտի։ Սակայն որոշ առևտրականների համար մայթերը դարձել են առևտրի վայր, որը և խոչընդոտ է հանդիսանում մարդկանց տեղաշարժին։ Մեր տեսանյութը։ Մարտունի քաղաքում փողոցային առևտուրը մեծ թափ է ստացել և խոչընդոտ է առաջացնում մարդկանց տեղաշարժի մեջ։ Մայթերի ծանրաբեռնվածության հետևանքով մարդն իր կյանքի ճանապարհին ստեղծեց իր համար քայլելու հարմար միջոց և կոչեց մայթ, որպեսզի կարողանա քիչ թե շատ քայլի նախընտրած ուղությամբ, բայց ինչպես երևում է, դրա համար պետք է թափել ջանք եռան։ Արդյոք ձեզ հարմար է քայլել ծանրաբեռնված մայթերով։ Ոչ, իհարկե։ Ոչ։ Տուրաման ես գինա, մի մալի ճամպեն այդ մարքի քելան, քիչ գինանք, բերին ջանիթի։ Խանգարը, բա չխանգարը, որսինք չխանգարը, չխանգարը։ Թե որքանով է փողոցային առևտուրը անվտանգ ոլորտի տեսանկյունից հարցին, կառավարությունը ենթակա սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի Գեղարքունիքի մարզային կենտրոնի գլխավոր տեսուչ Կորյուն Բարսեղյանն ասաց. Փողոցային առևտուրը ընդհանրապես չվերահսկվող պրոցեսը բնականաբար վաճառվում է պատահականության սկզբունքով, կարող է լինել ամենավտանգավոր իրավիճակը սպառողների համար։ Կորյուն Բարսեղյանը նշեց, թե որքան վտանգավոր է փողոցային առևտուրը մարդկանց համար և ինչպիսի հիվանդություններ կարող է առաջացնել։ Բարձրության վաճառքի ժամանակ ընդհանուր ամենաանմեղ բանջարաբոստանային կուլտուրաները նույնպես
Ուրեմն իրաց այդ լուրջ վտանգներ գահացում, թե գուզեմ պրոտեստում, որ ասֆալտին մոտիկ գտնվող բոլոր տեսակի սննդամթերքները իրաց վրա վերցնում են ծանր մետաներ, որը գտնվում է ասֆալտի մեջ։ Իսկ ծանր մետաները համարվում են չավորա կուրտերի առաջացման, ուրեմն մասնակից էլեմենտներից որևէ մեկը։ Կամ հենց իրենք ուղիղ իմաստով կարող են դիվանդությունների առաջացման նպաստել։ Փողոցից ընդհանրապես առևտուրը պետք է ուրեմն իրանք չկատարեն։ Իսկ թե որքանով է քաղաքապետարանն կանոնակարգում փողոցային առևտուրը հարցին, Մարտունու քաղաքապետ Արմեն Ավետիսյանը պատասխանեց. Նա ավականի որոշումով արգելված է փողոցային առևտուրը։ Մեկ տարի առաջ փորձեցինք մայթերը լայնացնել, որպեսզի մարդկանց տեղաշարժը չխոչընդոտվի, բայց համաձայն եմ ձեզ հետ, որ փողոցային առևտուրը այսօր շատ մեծ թափ է ստացել։ Փորձել ենք տուգանենք, փորձել ենք բացատրական աշխատանքներ տանենք, ոստիկանների հետ միասին բազմիցս այցելել ենք, շատ բացատրական աշխատանք ենք տարել, որ թույլ տվեք մարդիկ նորմալ տեղաշարժվեն։ Քաղաքապետը նշեց, որ ներկայիս վիճակը իրեն չի բավարարում։ Արդյունքը այս պահին ինձ չի գոհացնում։ Դե քաղաքացին հասկանա, որ ամեն ինչը անում ենք, ինչը պետք է անպայման տուգանենք, ինչը պետք է անպայման վնասենք, որ մարդիկ հասկանան։ Բայց այդքան բացատրական աշխատանքներից, այսինքն պատկերացրեք հետևյալը։ Իմ ամբողջ աշխատակազմը նորից եմ գրկնում, ոստիկանների հետ միասին այցելում են, բացատրում են, լցնում են ներսը։ Կես ժամից հետո նույն իրավիճակն է, ամբողջ աշխատողներից ինչ անենք, տուգանենք։ Ես կողմնակից չեմ դրան, որ չնայած համաձայն եմ, պետք է տուգանվեն, որ հասկանան։ Պետք է տուգանենք։ Պետք է տուգանենք, որպեսզի մարդը միջև մարդու գրպան ինչ կպնես, բայց չի հասկանում։ Ինչպես գիտենք, աղբահանության հարցը ամենաքննարկվող և խնդրահարույց հարցերից է հատկապես վերջին տարիներին։ Քաղաքում իրականացվող աղբահանության գնահատական են տալիս բնակիչները։ Այդ առումով իրենց կարծիքն արտահայտեցին նաև քաղաքապետ Արմեն Ավետիսյանը և Մարտունու քաղաքային համայնքի կոմունալ բարեկարգման և սպասարկման հոակի տնօրեն Արտյոմ Ասպատուրյանը։ Մեր տեսանյութը։ Այսօր հասարակության ուզող խնդիրներից է նաև աղբանությունը, երևույթ, որ ուզում է ողջ մոլորակին։ Ահա թե ինչպիսին է քաղաքի աղբանությունը ըստ բնակիչների։ Ուզումներ կատարում ենք, մարդիկ ժամանակին աղբանություն տանում, ճապում են։ Աղբանությունը շատ լավ, աղջիկ ջան, շատ լավ։ Ժամանակին կուքան, մաքրեն, կարին, կետան, շատ լավ է։ Գիտեն մեկ էլ մայթով արդեն սիգնալ գիտես, ես մայթից խաբար եմ։ Քան եմ իմ այդ տան հետևեն մարդն ենք իրակ վերցա կարեք էտ։ Մարտունու քաղաքային համայնքի կոմունալ բարեկարգման և սպասարկման հոակի տնօրեն Արտյոմ Ասպատուրյանը նշում է, որ քաղաքում աղբանությունը կատարվում է ամեն օր, նույնիսկ փողոցներ կան, որ օրը երկու անգամ է իրականացվում։ Աղբանությունը հիմնականում կատարվում է ըստ գրաֆիկի, ըստ երթուղիների, ունենք նաև կոնտեյներների միջոցով տարանվող աղբ, որը կատարվում է ամեն օր։ Այն, թե ինչ արժեք է պարունակում իր մեջ աղբանության մեկ պտույտը, պարոն Ասպատուրյանը հստակտիվ չասաց, միայն նշեց, որ հոակը տարեկան ծախսում է 62 միլիոն դրամ, որը ավելի քիչ էր կատարած աշխատանքի համեմատ, իսկ ազգաբնակչության կողմից վճարվող վարձավճարները չեն փակում ֆինանսական ծախսերը։ Չի փակում, քանի որ նախ ունենք մեծ խնդիր տանձումների հետ կապված, բնակչության որոշակի հատված մարդիկ ունենք, որոնք չեն վճարում, այսինքն ապարքը կազմում է այս հողակի 12 միլիոն դրամ, այդքանը չեն վճարում։ Բացի աղբանությունից հողակը զբաղվում է նաև հետևյալ ծառայություններով։ Սանիտարական մաքրումը, գազոների սպասարկումը, առուների սպասարկումը, գերեզմանոցի տարածքի սպասարկումը, կենտրոնական աղբավայրի սպասարկումը և ամբողջ լուսավորության ցանցը։ Քաղաքի սանիտարական մաքրությունը գոհացնում է նաև Մարտունի քաղաքի քաղաքապետ Արմեն Ավետիսյանին։ Վատ չի սանիտարական մաքրումը մեր քաղաքում, մենք կարողանում ենք ժամանակին աղբանությունը պաշտպանելու կատարել, բայց մենք խնդիր ունենք, շատ ավելի գլոբալ դա խնդիր է, մենք բազմիցս ենք այդ հարցը բարձրացրել, որ մենք համարյա ամբողջ մեր շրջանի գյուղերի 70% աղբանությունը կատարում է Մարտունի քաղաքը, այսինքն եթե 30%-ը կիսատ-պռատունի աղբանություն, մնացած գյուղերը կան, որոնք ընդհանրապես աղբանություն չեն անում։
ու ստացվում է այնպես, որ այդ գյուղերի աղբը մեքենաներով տեղափոխվում է, եթե մենք ժամը միջև ժամը 8-ը ամբողջ աղբը արդեն քաղաքում մաքրված է, ժամը 9-ից ամբողջ աղբը նորից կրկնվում է, նորից պետք է կարողանանք այդ երկրորդ չվերթներ անել։ Բազմիցս այս հարցը բարձացվել է եւ առաջիկայում պլաններ կան լուծելու այն խնդիրը, որ կողքի համայնքները աղբը չթափեն մեր աղբանոցներում։ 21 թվականին հիմա աղբանությունը ամբողջությամբ կենտրոնացված ինչ-որ մի մասում է լինելու, դրա վերաբերյալ արդեն ունենք պայմանագրեր։ Այս կառնանը արդեն շինարարական աշխատանքներ է լինելու է, որ դա եվրոպական ծրագիր է, շուրջ 10 միլիոն դոլարի։ Աղբը հավաքվում աստեղ տեղափոխումա այլ համայնք, հրազդանում է տեղափոխվելու, վերամշակվելու։ Խնդիրը կայանում է նրանում, որ ֆինանսական միջոցները թույլ չեն տալիս հենց վաղը աղբանության նոր մեքենաներ ձեռք բերել։ Նույնիսկ աղբամանների հետ խնդիրներ կան, ժամանակ առ ժամանակ շարքից դուրս են գալիս, պետք է թարմացնել, նշում է պարոն Ավետիսյանը։ Մարտունիում գործող սպորտդպրոցը երկար տարիների պատմություն ունի։ Այստեղ հմուտ մարզիչների կողմից տարբեր մարզաձևերից հմտություններ ու վարպետություն են ձեռք բերել հազարավոր սաներ։ Ավանդույթը շարունակվում է, բայց հաջողությունների հետ մեկտեղ առկա են խնդիրներ։ Էմա Շահբազյանի անդրադարձը։ Աշխարհակաղակական տեսանկյունից վտանգավոր տարածաշրջանում ապրող ազգ, մենք պետք է առողջ ուժեղ և տոկուն սերունդ ունենանք, ինչով է զբաղված այսօրվա երեխան դպրոցից դուրս։ Ընկեր Ջիվանյանի շնորհիվ մենք այս պարապմունքներում շատ հաջողություններ ենք ունենում ու վստահ ենք, որ ունենալու ենք այս պարապմունքը, ավելի շատ առաջ կգնա, լավ ընթացք կունենա։ Մենք խաղում հեռախոսով, համակարգիչով, նոթբուքով, ավելի լավ է պարապել ուժեղանալ, քան խաղալ աչքերը։ Թե ինչ մարզաձևեր են գործում Մարտունու մանկապատանեկան մարզադպրոցում և ինչ խմբականակի մասին է խոսքը հարցին, Մարտունու մարզադպրոցի տնօրեն Սամվել Մոսոյանն ասաց. Մարզադպրոցն ունի բռնցքամարտի, ֆուտբոլի, ծանրամարտի, ըմբշամարտի, բասկետբոլի խմբակներ։ Ամենքից ունենք արդյունքներ, ամեն տարի աշխատում ենք բարելավենք մեր մարզաձևերը, ունենք ամեն մարզաձևից մոտավոր 20-ից 30 երեխաներ։ Պարոն Մոսոյանը նշեց, որ առկա դահլիճային պայմանները հնարավորություն չեն տալիս լիովին բացազատվելու։ Դահլիճը շատ փոքր է, էլի, դրա համար մի քիչ պայմանները չեն երիկում, էլ երեխեք հետ քանակի հետ կապված։ Թե ինչ խնդիրներ կան Մարտունու մանկապատանեկան մարզադպրոցում, որի պատճառով երեխաները չեն կարողանում հաջողությունների հասնել, մարզադպրոցի ծանրամարտի և ըմբշամարտի մարզիչներ Ատոմ Մնացականյանը և Հակոբ Ջիվանյանն ասացին. Պայմաններն էլ այնքան հարմարավետ չէ, նորմալ չի պայմանները։ Ունեմ մոտավորապես 20-ից 30 աշակերտ, բայց աջախորդները շատ են, տեղը չկա, զալը շատ փոքրատ, միայն իմ թերությունը դա է, մեր թերությունը, որ դահլիճի փոքրությունը, հեսա տեսնում եք ինչքան փոքր է այսքան երեխեքի համար, եթե բարի կներ, լավ կներ, որ մի աննշան մեծ դահլիճ ես ունենայի, ես հաստատ ավելի շատ հաջողության կհասնեի։ Արդյոք երեխաները հաճույքով են պարապում, թե ոչ, և ինչ հաջողություններ ունեն հարցին, սպորտդպրոցի ըմբշամարտի մարզիչ Հակոբ Ջիվանյանն ասաց. Ունեցել են բազմաթիվ սաներ, ունեցել են բազմաթիվ հաղթանակներ, ճիշտ է, Հայաստան, Եվրոպա չի ստացվել, բայց երրորդ տեղ Հայաստանում մի շարք հաղթանակների հաջողության եմ հասել։ Հաղթանակները դեմները սա, պարապում են երեխեքը շատ ոգևորված, շատ տրամադրված, շատ հաճույքով։ Թե որքան հատկացում է արվել 2021 թվականին սպորտի զարգացման համար հարցին, քաղաքապետ Արմեն Ավետիսյանը պատասխանեց. Յուրաքանչյուր տարի կոնկրետ գումարներ չկա հատկացման համար, բայց ունենք ծրագիր, որ կարողանանք սպորտը պատշաճ կազմակերպել։ Իսկ թե ինչ միջոցներ են ձեռնարկվում մարզադպրոցի մեծացման համար հարցին, պարոն Ավետիսյանը պատասխանեց. Բոլորս երևի գիտեք, որ մենք այդպիսին որպես սպորտ դահլիճ մենք չունենք, շատ վաղուց հարմարեցրել ենք նախկին կինոթատրոնի շենքն ավերծված և ինչքան հնարավոր է վերակառուցել ենք, որպեսզի կարողանանք մի քանի սպորտաձևեր պատշաճ կազմակերպել։ Այսօրվա համար
այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք մեր հետագա հաղորդումներին, ապրեցեք խաղաղ և երկար, բարին ձեզ հետ։